Ադրբեջանը դադարեցնում է նավթի փոխադրումը Ռուսաստանով, Slim KTM-ը գրում է։ Ադրբեջանի պետական նավթային ընկերությունը դադարեցնում է նավթի փոխադրումը Բաքու Նովորոսիսկ խողովակաշարով։ Այս մասին հայտնում է Կոսար ընկերության ներկայացուցիչը, հավելելով, որ Բաքու Նովորոսիսկ խողովակաշարի համար նախատեսված նավթի ծավալները կփոխարինի և կուղարկի Բաքու-Թբիլիսի-Ջեյհան խողովակաշարով։ Չհրապարակելով մանրամասներ, ասվել է, որ Բաքու Նովորոսիսկ խողովակաշարով նավթի փոխադրման դադարեցումն առևտրային խնդիր է։ Ըստ որոշվել լուծաբաների, դա պայմանավորված է ռուսական տրանսֆենտ ընկերության Բաքու Նովորոսիսկ նավթամուղի օպերատոր մտադրությամբ ռուբլիով տրանզիտի վճարները վճարելու համար։ Հիշեցնենք, որ ընդամենը օրեր առաջ Ադրբեջանը հրաժարվեց նաև Ռուսաստանի ռուբլով վճարել գազի դիմաց։ Ալիևը կանխատեսել է, թե երբ Բաքուն և Երևանը կբարելավեն հարաբերությունները։ Առաջիկա 10 տարում մենք ավելի ուժեղ կլինենք և հուսով եմ, որ այդ ժամանակ միգուցե 10 տարի հետո Հայաստանի հետ կապված բոլոր թյուրիմացություններն ու խնդիրները կլուծվեն։ Միևնույն ժամանակ Հարավային Կովկասի տարածաշրջանը լիովին ինտեգրվելու է, և տարածաշրջանի 3 երկրներն արդեն կունենան սերտ համագործակցություն, նշել է Ալիևը։ Ադրբեջանի և Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների հաջորդ հանդիպումը նախատեսվում է անցկացնել մայիսին Բրյուսելում, հայտարարել է Ադրբեջանի նախագահը։ Վերջինս նշել է Եվրամիության, մասնավորապես Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի ակտիվ դերը Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործում, հիշեցնելով, որ ԵՄ նախաձեռնությամբ արդեն կայացել է 2 երկկողմ հանդիպում։ Մենք նաև հեռախոսազրույցներ ենք ունենում, նախատեսվում է մայիսի սկզբին կրկին անցկացնել Ադրբեջանի և Հայաստանի ներկայացուցիչների հանդիպումը Բրյուսելում, ասել է Ալիևը։ Վական ժամանակ է, Նիկոլ Փաշինյանը շրջանառության մեջ է դրել այն միտքը, թե Լեռնային Ղարաբաղը պետք է դառնա Ադրբեջանի մաս, որ հետո ինքնորոշվի, հակառակ դեպքում ումից է ինքնորոշվելու։ Դեռևս ապրիլի կեսերին ԱԺ-ամբիոնից Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե լրջագույն կոնցեպտուալ փոփոխություն է տեղի ունեցել, որովհետև եթե մադրիդյան սկզբունքներից առաջ հայկական կողմերի դիրքորոշումն այն էր, որ Լեռնային Ղարաբաղն Ադրբեջանի կազմում երբեք չի եղել ու հիմա էլ չի, հետևաբար ապագա կարգավիճակի հարցում պայմանավորվելու կարիք կարող է և չլինել, որովհետև Լեռնային Ղարաբաղն արդեն ինքնորոշվել է, մադրիդյան սկզբունքներով արձանագրվում է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում պետք է պայմանավորվածություն ձեռք բերվի Ադրբեջանի հետ։ Այստեղից հարց է ծագում, եթե Լեռնային Ղարաբաղը, մենք, դուք, իրենք չեն համարում Ադրբեջանի մաս, ինչի պիտի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը համաձայնեցվի Ադրբեջանի հետ, և այստեղ է, որ ինքնորոշում նշանակում է ինքնորոշվել, լինել մի որևէ տեղ և ինքնորոշման իրավունքի իրականացմամբ այդտեղից տեղափոխվել այլ տեղ։ Մադրիդյան սկզբունքներից առաջ այդ տեղը խորհրդային միությունն էր, մադրիդյան սկզբունքներից հետո Ադրբեջանն է, հետևաբար այս տրամաբանությունը, որ իրենք դրել են, գրագետ թարգմանության դեպքում նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղը պետք է լինի Ադրբեջանի մաս, որ ինքնորոշվի, հակառակ դեպքում ումից է ինքնորոշվելու։ Սա մեր մեծագույն բացթողումն է, որ 2018 թվականից մենք սրանով հանդես չենք եկել և մեր ժողովրդին չենք բացատրել, ասել էր Նիկոլ Փաշինյանը։ 168 հեմյեց զրույցում պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Աշոտ Հայրունին ասաց, որ նման հայտարարությունները ոչ միայն որևէ պատմական հիմք չունեն, այլ վակասում է տրամաբանությանը, քանի որ որևէ տեղից կամ որևէ բանից ինքնորոշվելու այդ ձևակերպումը ինքնին արդեն խոսելի է։ Ինքնորոշումը իրավաքաղական հստակ ձևակերպում է ստացել ՄԱԿ-ի կանոնադրությունում, որտեղ պարզորոշ նշված է, որ բոլոր ժողովուրդներն ու ազգերը իրենց քաղաքական, տնտեսական և մշակութային ստատուսը կամ որ նույնը կարգավիճակը կարող են ազատ որոշել, եթե հարցը դիտարկենք պատմագիտական, վստահ եմ, նաև իրավաքաղական տեսանկյունից, ապա գալու ենք նույն եզրակացության, Ադրբեջանը ոչ մի իրավունք չունի պաշտներ ներկայացնելու Արցախի հանդեպ, քանի որ Արցախն ինքնորոշվել է դեռևս խորհրդային միության գործող օրենսդրության հիման վրա։ 1990 թվականի ապրիլի 3-ին խորհրդային միությունում գործողության մեջ դրվեց այն օրենքը, որով ինքնորոշման իրավունք ունեն նաև ինքնավարությունները։ Արցախը գործել է օրենքին համապատասխան և ինքնորոշվել է ըստ օրենքի, այնպես, ինչպես Հայաստանի Հանրապետությունը աջակցել իր անկախությունը, պարզաբանեց պրոֆեսորը։ Այս համատեքստում Աշոտ Հայրունին նկատեց խնդիրն այլ է Ադրբեջանի դեպքում, որը չանկախացավ գործող օրենքին համապատասխան և իրեն աջակցեց անկախ, իր գիրագույն խորհրդի նստաշրջանում, որպես ոչ թե խորհրդային Ադրբեջանի, այլ 1918-20 թվականների Ադրբեջանի Հանրապետության իրավահաջորդ, այսինքն Ադրբեջանն է, որ կարիք ունի ինքնորոշվելու, բարեբոն իմաստով, այլ ոչ թե Արցախը, որն ինքնորոշվել է, իսկ այ Ադրբեջանը չի ինքնորոշվել, Ադրբեջանը ինքնաաչակերպով անկախացել է, որպես 1918 թվականի Ադրբեջանի իրավահաջորդ, եթե այս ամենը դիտարկենք պատմական, պատմաքաղաքական, իրավական և այլ տեսանկյուններից, ապա միանշանակ կարելի է փաստել և ապացուցել, ի ցույց անել աշխարհին այն, որ Ադրբեջանը բացարձակապես որևէ պահանջ չի կարող ունենալ Արցախի նկատմամբ, և եթե կա ինքնորոշման խնդիր, ապա այդ խնդիրը վերաբերվում է Ադրբեջանին։ 1918 թվականի իրավահաջորդ Ադրբեջանի կազմում Արցախ չի եղել,
Եվ ոչ էլ այդ Ադրբեջանի սահմանները ազգերի լիգայի կամ որևէ այլ միջազգային կառույցների կողմից այս ժամանակ չի ճանաչվել։ Ադրբեջանի սահմանները այդպես էլ չեն ճանաչվել, չեն ամրագրվել որևէ միջազգային կառույցի կողմից, ավելեց պատմաբանը։ Ադրբեջանցի վաճառական Անար Հուսեյնովի հանցավոր գործունեության հետևանքով սորի թիվը ասել է 31-ի։ Փաստն այն է, որ վերջինս Ռուսաստանում վաճառել է ալկոհոլային խմիչք, այսպես կոչված փոխնակ սիդեր, որի հետևանքով թունավորվել ու մահացել են մի քանի տասնյակ մարդիկ։ Ռուսական լրատվամիջոցների փոխանցմամբ ընդհատակի ապրանքներն անհայտ ձևով են հայտնվել ռուսական խանութներում, ուստի կարող են ավելի շատ թունավորված գնորդներ լինել։ Սա ադրբեջանցիների կողմից Ռուսաստանի Դաշնությունում ապօրինի ալկոհոլի տարածման առաջին դեպքը չէ։ Հունվարում Տյումենում այրված օղիով 10 մարդու սպանած ադրբեջանական հանցախմբի ղեկավարը ծատապարտվել է 5.5 տարվա ազատազրկման։ Ադրբեջանը ռազմատրանսպորտային ինքնաթիռները գնում Իտալիայից։ Տեղեկությունը հայտում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Նշվում է, որ Ադրբեջանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը իտալական կողմի C-27J Spartan ինքնաթիռների մատակարարման պայմանագիր է կնքել։ Ռազմատրանսպորտային ինքնաթիռները նախատեսված են ռազմական տրանսպորտային առաքելությունների, դեսանտայինների և նյութերի օդային արձակման, զորքերի, հատուկ նշանակության ուժերի մարտավարական աջակցության գործողությունների համար։ Կայացել է Իրանի և Ադրբեջանի արտգործ նախարարներ Հուսեյն Ամիր Աբդուլլահյանի և Ջեյհուն Բայրամովի առաջազրույցը։ Այս մասին ասված է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հաղորդագրության մեջ։ Զրույցի ընթացքում քննարկվել են Ադրբեջանի և Իրանի միջև հարաբերությունների ներկա վիճակը, հատկավորոշ խնդիրներ և դրանց լուծման ուղիները, պայմանավորվածությունը ձեռք բերվել, շարունակելու բանակցությունները և փոխադարձ շփումները։ Հեռախոսազրույցի ընթացքում մտքերի փոխանակություն է տեղի ունեցել նաև տարածաշրջանային մի շարք հարցերի շուրջ։ Հիշեցնենք, որ Թեհրանի և Բաքվի հարաբերությունները լարվել են այս տարվա հունվարին Իրանում Ադրբեջանի դեսպանատան վրա կատարված զինված հարձակումից հետո։ Լարվածությունը հասավ գագաթնակետին նաև, երբ երկրները սկսեցին միմյանց սահմանների մոտ զորավարժություններ անցկացնել։ Ադրբեջանի և Իսրայելի բարձրաստիճան պաշտպանների փոխադարձ այցերը բավականին հաճախակի են դարձել։ Զուգահեռաբար աճում են Ադրբեջանում հակաիրանական հայտարարությունները։ Վերջերս պաշտոնական այցով Բաքվում գտնվող Իսրայելի նախագահ Իսահակ Հերցոգը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ բանակցություններից հետո մամուլի համար տված համատեղ հայտարարությունում նշել էր, որ դիտարկել են անվտանգության գլոբալ տարածաշրջանային կառույցը, որում Իրանը վտանգ ու սպառնալիք է ներկայացնում։ 168 TV Ռևի աղերտման ընթացքում Իրանագետ, Միջին Արևելքի հարցերի փորձագետ Հարութ Արթին Արաքելյանից հետաքրքրվեցինք. Ադրբեջանն արդեն պլացդարմ է դարձել Իրանի դեմ, Իսրայելի և ինչու՞ չէ, արևմուտքի հնարավոր գործողությունների համար, թե պաշտոնական Բաքուն դեռ որոշակի կաշկանդվածություն ունի Իրանից, քանի որ ադրբեջանցի պաշտոնյաները ժամանակած ժամանակ նշում են, որ իրենց երկիրը պլացդարմ չի դառնալու Իրանի դեմ գործողությունների համար։ Տարածաշրջանում վերջին ամիսներին անվտանգային լուրջ իրավիճակ է փոխվում։ Տարածաշրջանի երկրները փորձում են այլևս Իրանին ոչ թե որպես պարնալիք տեսնել, այլ որպես տարածաշրջանի անվտանգության պահապան ուժ։ Տեսանք, որ Իրան-Սաուդյան Արաբիա համաձայնագրից սկսվեց այս ամենը, և այդպես էլ շարունակվում է։ Մենք օրեր առաջ ականատես եղանք, որ ամերիկացիները դուրս եկան ԱՄՆ-ի ռազմածովային դաշինքից և արդեն Պարսի Սոցում ստեղծում են նոր անվտանգային ռազմածովային դաշինք, որի գլխավոր հովանավորը Իրանն է։ Շատ բնական է, որ սա Իսրայելում և հատկապես ԱՄՆ-ում դիտարկվում է տարածաշրջանային իրենց ազդեցության համար սպառնալիք և փորձում են ակտիվանալ այդ ուղղությամբ։ Արդեն Իսրայելի պաշտոնյաները այցելում են Իրանի հարևան երկրներ՝ Ադրբեջան, Թուրքմենստան, որտեղ Իրանի սահմանին մոտ բացեցին իրենց դեսպանատունը, կապեր կան անգամ Հայաստանի իշխանությունների հետ, որը լրատվությամբ դեռևս չի հրապարակվում, նույնը Աֆղանստանում, Իրաքում։ Իսրայելը փորձում է նաև հակադարձել Իրանի տարածաշրջանային քայլերին, ի պատասխան ասաց Արաքելյանը շեշտելով, որ այս պահին Ադրբեջան Իսրայելի համար հարմար տարբերակ է։ Իսրայելը փորձեց Իրաքի ինքնավար Քուրդիստանի շրջանն օգտագործել, որը Իրանը 15 շարունակ հրթիռակոծեց, բայց քրդերը ճանաչված պետություն չեն, որ կարողանան միջազգային աճաններում Իրանի դեմ իրավական քայլեր ձեռնարկել, բայց Ադրբեջանն անկախ միավոր է, Իրանում ապրում են նաև ծագումով ադրբատականցիներ, և Ադրբեջանը փորձում է դա օգտագործել ասելով, որ իր ազգակիցներն են։ Դրա համար Իսրայելն Ադրբեջանին դիտարկում է որպես կարևոր գործոն Իրանի դեմ քայլերի համար, որտեղ կան գրեթե բոլոր հարմար ենթաուղերը, շեշտեց նա։ Նրա խոսքով, Ռաշտաստարը 162 կիլոմետրանոց երկաթգծի կառուցմամբ Իրանն ու Ռուսաստանը փորձում են Ադրբեջանին վերահսկողության տակ պահել։ Հարցին, չի ստացվում, որ շրջանցում են Հայաստանը, նա պատասխանեց, երբ Իրանը 20 տարի հատկախված պահեց հյուսիս հարավի ադրբեջանական միջանցքին վերաբերվող Ռաշտաստարը 162 կիլոմետրանոց երկաթգիծը, հայկական կողմը ոչ մի քայլ չձեռնարկեց, չկարողացավ 20 տարվա ընթացքում հյուսիս հարավ մայրուղին ստեղծել։ Եթե չես կարող նման բան անել, բնական է, որ ցանկացած պետություն իր շահերը չի կապելու մեր երկրի հետ։ Հյուսիս հարավը 3 միջանցք ունի՝ Հայաստան, Ադրբեջան, Թուրքմենստան։ Թուրքմենստանի միջանցքը դեռ նոր է, ենթակառուցվածքներն այդքան էլ չկան։ Հայկական կողմը խոսում էր հյուսիս հարավ բետոնապատ արագընթաց մայրուղի մասին, որի շատ փոքր հատվածն է կառուցվել և մնում էր Ադրբեջանի տարածքը, որտեղ Ադրբեջանը բոլոր ենթակառուցվածքները կառուցեց հյուսիս հարավին ծառայեցնելու համար։